մեր հաղթանակը նաեր, որ մարդիկ սկսան մեզ ճանաչել, գնահատել որպես իմնը կրկեսի դերասան, դա էր մեր հաղթանակը, որ մեր հայազգը մեզ տեսավ, շատ կարևոր էր դա մեր համար, դրանից բացի մենք էլ չենք մտածում, որ կհաղթենք յոգից, շատ ուժեղ արտիստներ կային, բայց մենք հաղթեցինք, որովհետև շատ էինք պատրաստվել, մոտակա սրանից 6 տարի առաջ մենք սկսանք պատրաստել մեր ամենաուժեղ տրյուկը, որը որ թրերի վրա էր. Ես շատ եմ դիտել Մյունտոսլավի շոուն, դրիվ այլ պատկերացում ունեմ, երբ որ դու հեռուստադիտողի դերում ես, քեզ թվում է, թե ամեն ինչ շատ հեշտ է ու ոչ մի խոչընդոտ չի կարող լինել այնտեղ. Մենք շատ պատրաստված ֆիզիկապես, թե հոգեպես պատրաստ էինք այդ շոուին մասնակցելու համար, բայց հենց առաջի օրը, որ գնացինք, իրոքից նկատեցինք, որ շատ ուժեղ է մրցակցությունը, պետք է այնպես անես, որ անցնես հաջորդ փուլ, ու մենք որոշեցինք միանգամից այնպես անել, որ ամենամեր ուժեղ հնարքը ցույց տա, գիտենք դա հետագայում ինչ կստացվի, բայց որոշեցինք մեր ամենաուժեղ հնարքը ցույց տալ հենց առաջի նախընտրական փուլում։ Մենք հնարքով անցանք առաջ, հետո հասկացանք, որ իրոքից մեզ լկա 3 անգամ 3 փուլ, որ պետք է անցնենք, ու ավելի դժվար փուլ էր, որովհետև սաղ պատրաստվում էին, նոր բաներ էին մտածում, մենք էլ մտածեցինք, որ պետք է մեր հայկական ինչ-որ ոգին ներդնենք, և որոշեցինք Վախթանգի հետ, եթե նայեք, Վախթանգը բիթբոքսեր է, ինքը շատ հայտնի մարդ է, որոշեցինք իրար հետ համասարկել, ու ստացավ մեր մոտ հայկական տրադիցիոնի, ու ինքը որպես գրուզին, հայ գրուզինսկի տենց համար, որ ունեցավ շատ մեծ հաջողություն, այդ փուլներ ֆինալը մենք դրանով անցանք, քան բան, ու ես կուզենայի ավելացնել, որ իրոքից շատ դժվար է, երբ որ կա պատասխանատվություն, միլիոնավոր մարդիկ են նայում քո վրա, ինչքան էլ դու պրոֆեսիոնալ ես, մեկը շատ հոգեկան ապրումներ ես ունենում, որ մտածում ես, պետքա դու հաղթես, դու պետքա մաքուր աշխատես, կարևորը ամենա, որ մաքուր աշխատես, ուրիշ ոչ մի բան։ Կա ցիրկ Մոնտե Կարլո, դա համարվում է կրկեսի արտիստի համար, ոնց որ օլիմպիական խաղերը, այսինքն դա է այն բարձունքը, որին մենք ձգտում ենք, երբ որ մենք կմասնակցենք այդ փառատոնին, այդ ժամանակ երևի արդեն կմտածենք մյուս բաների մասին, այսինքն սիչաս այս պահին զբաղված ենք այդ հարցով։